ሳይ աստիյցան ամբողջ պատմությունը եւ ես ուզում եմ ձեզ ասել որ չկա եւ չի կարող լինել ոչ մի գախտնի հավելված այսինքն էս մեկը հրաπαրականներ միապել կողքից գախտնի կա ասենք սա ինքնին աշխատանքային գախտնի փաստաթուղթ այդ փաստաթուղթ ձերք բերողը այդ ո՞նց է որ էս գախտնի էս հատվածը ձերք է վերելեն մյուս հատվածը ձերք չի բերեն կամ այդ դուք խոսում եք Ընթարապես հանրության արձագանքի մասին ես հասկանում եմ, որ մենք բոլորս շատ լարված ենք եւ շատ ծանր ճանապարհի միջով ենք անցել եւ անցնում։ Բոլորս։ Պաշտած չի նշանակում, որ մենք պետք է բարձ բաներ չնկատենք։ Օրինակ հրապարակումա թուղթ, որի տեքստի 90% փակված է, ասում է՝ «Սա ապացույց, որ հերթական դավադրությունն է» հարցի ցակում, բայց թե ապա ծույցն են չիք փակել تۆղերը։ Չենթակառակը բաց են որ բոլորը տեսնեն որ ահա այդ միսի դավադրությունը տեղի ունենում։ Ասում են, ինչիա վերևը գրած բան՝ ծրիլաժենի հավելված։ Փաստո ամենայնի կամ վրիպակա կամ պետք է լինել պրոյեկտ գրածը ծրիլաժեն գրած կամ էլ կամ էլ դա առաջարկ կդիտարկել որպես նոյեմբերի 9-ի հայտարարության ավելված ասինքա դա անկեղծ ասած այնպես մեծ ուշադրության չի արժանացել որովհետև այդ փաստաթուղթը այնպես չի որ բանակցված, համաձայնեցված եւ ստորագրությամբ դրված փաստաթուղթ է որ այդ դետալներով մենք քննարկենք հիմա ասեն ժողովրդի հետեւում այդ ի՞նչ փա այդ նույն փաստաթուղթը պատրաստվում ստորագրել Այն նույնն է թե ասեն ժողովրդի հետեւի Ռուսաստան նախագահայի հետ այդ ինչ հերապոսա զրույց չէ կունենան։ Հասկանեք ինչի մասին, ասա խոսքը հայտարարության, ոնց որ բարձր մակարդակում հանդիպում տեղի ունենա, ասեն որ ուզում ենք հայտարարություն, հայտարարություն ընդունենք, որ ստեղծում ենք միջկառավարական հանձնաժողով, կամ նոյեմբեր, հա, կոնվարի 11-ին հայտարարությունը Մոսկվայում երրակոն ֆորմատով ցտորագրվելա հրահարակվելա, ճիշտ է բան չի ցածկել այդ նույն հարցերը։ Կամ նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ հայտարում են, ասում են, դա հակապետական է, դա պետք է վավերացնել, բա դա փաստ է։ Բան դիմացուն ի՞նչ է ասում, մենք գալու ենք եւ չեղարկելու այդ հայտարարությունը։ Հասկանու՞մ եք, ասում են, «Ա, պիտի վավերացվեր, հակապետական է», բայց որ մենք լինենք իշխանություն, չի չենք չեղարկելու։ Այսինքն դուք ելեք ՀԳՆ-ի պահը Արտակին գործերի նախարարությունը տեղյակ չի։ Այդ փաստաթղթերը ստացվում են Արտակին գործերի նախարարության խողովակներով։ Ես ո՞նց եմ սփանում դա։ Ո՞նց եմ ես դասтам կարamakը բացածրին։ Դա տրվում է Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատուն։ Ես պատրաստունն ու նախարարություն, նախարարի նախարնել ուղարկումը ինձ։ Հիմա ինձ մի քիչ ժամանակներ են մարդիկ եսim։ Գերեվ միշիկի անն լսելիս վോട്ടերներ ցուլանում ասում են, մենք չենք մենք չենք։ Հայ ես խոսեցի ընդդիմության ժանկերի մասին։ Անդիմությունը Անդիմությունն ամեն ինչ անում է որ զորքերը դուրս չգան։ Կես ասում մարդիկ, քարորշական, քարորշական են մեր թիկ Ադրբեջանի քարոցական ազդեցության քարոցական պայքարի ղորցակալներ են։ Ոս կասկած չունեմ։ Իրանք չեն ուզում որ զորքը դուրս գա, իրանք ընդհակառակը ᱟᱥենն որ այսcens պատերազմམ་ լինելու իրանք միշտ պատ ամեն օր սպասում են որ այդ պատերազմը կայանա եւ չեն կարողանում տանել իրավիճակը որ իրավիճակը ինչ որ ձեւով թեկուս դժվարությամբ կառավարվում ը մի ժամանակ մեզ մեղադրում էին որ մենք պատերազմը չենք կանխի հիմա էլ մեղադրում ենք որ պատերազմը ցույլ չենք տվել եւ եթե ես ուրիշ բան ասեմ այս բանակցությունների ընթացքում Ադրբեջանական կողմից ձևակերպող թեզեր կա, որ ես նախ մեր անդիմության ներկայացուցիչներից եմ լսում։ Հետո մի քիչ ժամանակ, մի շամ երկու ժամանակ, ասենք գիտեք, ինչ Ադրբեջանը ցենս դիրքորոշում ունի։ Բայց դրա մասին առաջինը օրնակ հայտարարել են մեր անդիմության ներկայացուցիչները, ովքեր կրծքով պաշտպանում են Սյունիքի մարզը։ Իփը Ես համոզված եմ, որ այս թուղթն է անդիմոցիան ձեր հայտնի մարդիկ ստացել են եւ մյուս թղթերն են ստանում ադրբեջանական կողմից։ Դա ինվերլուցության հետեւանքն է։ Հիմա ի՞նչ է ասում այստեղ։ Ասումա որ կա խնդիր դեմարկացիայի եւ դելիմիտացիայի։ Ինչա դեմա դե լիմիտացիա։ Դելիմիտացիան հետեւյալն է, որ կողմերը համաձայնվում են թե սահմանի նշումա ի՞նչ քարտեզների հիմն վրա պետք է անեն եւ այդ համաձայնությունները տեղափոխում են գծում են քարտեզի վրա դեմարկացիան ինեն երբ որ այդ քարտեզով գնում են այդ GPS-ով տեսնում են այս կոորդինատը այն կոորդինատնա որ քարտեզի վրա գրածա թե չէ եւ դեմարկացիան դելիմիտացիան մի օրվա երկու օրվա գործ չի օրինակ 7 խորթային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը չնայած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտնին չի հասցրել այդ գործընթացը եւ փանթատ խոսվում է որ մենք ա ինչ որ տարածքներ են հանձնում, ես են անում այդ դեմարկ սիրելի հայրենակիցներ հայաստանի հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արդյունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական Հայաստանի տարածքներից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Էսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը ճունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են եւ հող ունեն, որ մշակեն, այսինքն մարտիկ հող չունեն, որովհետև իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորվաց են օկուպացված են, այսինքն գտնվում են ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական ադրբեջանի, պատկանած սովետական ադրբեջանի պատկանած տարածքներ, որոնք գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ես ժես ավելին ասեմ։ Դեռևս աս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից Ադրբեջանի զինված ուժերի, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի տարածքում։ Եվ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասեց, հակառակ իրավիճակն ունենք։ Եվ մենք հիմա պետքա ի վերջո խոսենք հասկանանք ինչ են կանում կան ամենա տարբեր տարբերակներ օրինակ եղած իրավիճակը արձանագրում ենք որպես պետական սահման չգիտեմ بولորը չգիտեմ հա, ես մի անգամ էլի այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրածրել եմ հիշում եք մի անգամ հարցնիչ է հարցո հարց պատասխանի ժամանակ Ասված որ կան բանկլավների հարցը եւ այլն եւ այն հարցերը, իսկ ինչի չենք հիշում, որ մենք ունենք արծվաշենի հարց։ Այսինքն ինչ են անընդհատ օտար ռոպոգանդայի թեզերով խոսում մեր ներքին քանքու։ Հիմա մյուս հարց կա, մենք մեղադրում են ասում են՝ հա դու գոնե Facebook-ը փակեիք։ Ախր ինչի Facebook-ը փակենք։ Որأسեն հա, թաքցնելու բան ունեն Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Եվ եւ նրանք, ովքեր ասում են, որ սկսած նոեմբերի 9-ի հայտարարությամբ, մենք ասում ենք, որ մենք համոզված ենք, որ նոեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի։ որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման հանգամանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ։ Հիմա ասում են նրանք, ովքեր դա հավանում են դավաճանություն, թող հայտարարեն, որ իշխանություն, հիմա նախընտրական շրջանա, թող հայտարարեն, որ իշխանության գալու Պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի հանրապետության։ Թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում։ Եվ այս զսոր այո կառավարության նիստում շատ կարևոր հայտարարություն եմ արել եւ ուզում եմ էստեղ էլ անեմ այդ հայտարարությունը Հիմա մենք պետք է այս S կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը Պետքա արդյոք մենք հա իվերջո սահմանների դեմարկացիա դելիմիտացիա ինչ է նշանակում? Դա նշանակում է փակել այդ թեման Սահմանների անվտանգության թեման package որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության թե որտեղով է անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցեր է հնչում, արդյոք ça նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ Ձեզ մի նորություն ասեմ։ 1991 թվականի դեկտեմբերի երբ որ Ալմաթայում ընդունվեց հրճակագիր անքախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ այդ հర్చակագրի գիրը բոլոր երկրները ստորագրեցին ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ճամանների անխախտելիությունը եթե այս առումով խնդիր կա այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին Եթե կա այդտեղ խնդիր։ Եթե այստեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին, այս դահլիճում, երբ ընդունվել է վարչատարածքային բաժնման մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ շուրնուխից ենկոմ Ադրբեջանի Հանրապետությունն է, որ ծև լճից ենկոմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Հիմա էս աղմուկը ինչի մասին է, մեկը կարա ինձ բացատրի։ Հարց այն չում, ասում ենք կարա ընտրություններից հետո անենք։ Ա, Այսինքն հիմա էս կառավարությունը պետք է ասի, գիտեք, ինչ Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք էս հարցը ձորքերն եկել են ոչինչ, ཐողմանան։ Մենք չենք էս հարցով զբաղվում, ընտրությունները կլեն, կկլուցեն դո քառոս արշավի ընդհանգում մի տեղից էլ մտնեն Որտեւ իշխանություն չկա, չէ՞ երկրորդ տեղից էլ մտնեն Հետո ստիպված ենք ռազմական դա էլ էին ուզում, չէ՞ առաջինս ընդդիմությունն ասում էր ռազմական դրություն։ Չէ՞ սկզբից ասում էին որ այս հատուկ արել են որ ռազմական դրություն մտցեն ընդրությունների չեղարկեն, հետո մի օր անց ավ ասում են ռազմական դրություն մտցրեք ընդրությունները չեղարկեք։ քթ հանձնաժողովը ինչ ինչպես է ստեղծվելու ես ուզում եմ դες իգիտություն եւս մեկ դավադրություն ծածայտել դրևս 2020 թվականի նոեմբերին Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է համանազատման հարցերով միջգերատեսչական հանձնաժողով որի մասին արտակին գործերի նախարարությունը կրկին գաղափար ունի որովհետեւ հանձնաժողովը Ռեկավալում արտակին գործերի նախարարի տեղակալը Բաց արտակին գործերի նախարարություն բնականաբար ոչ մի դրամասին տեղակալ չի։ Որի՞ շերատեսություններն էլ տեղակալ չեն։